աշխատում եք այդ սկզբունքով։ Հայրենիքի սահմաններն ամուր պահելու պատրաստակամությամբ ու մարտական տրամադրությամբ տավուշցիներից կազմված համայնքային կամավորական ջոկատները պատրաստվում են մեկնել Արցախյան ռազմաճակատ։ Մինչև այդ զինվորական գիտելիքներն ու հմտություններն են վերհիշում, որ իրավիճակում ինչպես պետք է գործել մարտավարական ինչ հնարքներով։ Ավելի շատ վեր ենք հիշում, արդեն գիտենք բոլորս, բոլոր ուսումնական վարժություններ, կրակել, մարտավարություն։ Շատ բան, եթե մոռացել ենք, մեր հմուտը զինվորական սպաները բարձր դասի, մեզ շատ իրանց հմտությունները փոխանցում է։ Միասնական ուժերով պետք է հաղթել թշնամուն, այս գաղափարի շուրջ են համախմբված բոլորը, քաջ գիտակցելով։ Օրհասական այս պահին մեկ բռունցք դարձած պետք է պայքարել հանուն ներկա ու գալիք սերունդների խաղաղ ապագայի, հանուն պատմական արդարության հաղթանակի։ Ամեն մի հայ մարդու պարտավորություն է, որ պաշտպանի և սահմանը, և ընտանիքը, և մեր ժողովրդին։ Վարչապետի պարոն Փաշինյանի կոչը լսել ենք, հավաքվել ենք, կամավորեկել ենք, որ մենք էլ մեր ազգի համար ինչ-որ մի օգուտ տանք, պաշտպանենք մեր ազգը։ Պետք է պաշտպանենք մեր երկիր, ուրիշ ոչ մի տարբերակ չկա, ոչ մի քայլ հետ սկզբունքով։ Տրամադրություններով ստեղնա, մարտական ենք տրամադրված ու հաղթելու ենք։ Շարքում քիչ չեն արտերկրից վերադարձած տավուշցիները, հայրենիքի կանչով ու վարչապետի մարտակոչով Ժորան ու Արգամը վայրկյան անգամ չմտածելով Ռուսաստանից Հայաստան են եկել զինվորագրվելու առաքելությամբ։ Բոլորս էլ տեսնում էինք, որ ինչ է կատարվում մեր երկրում ու դրա համար եկել ենք։ Հաղթելու ենք այդ միանշանակավորը։ Գրեթե բոլորը սահմանամերձ համայնքներից են, շատերն էլ մեկ անգամ արդեն անցել են պատերազմի միջով։ Մեզ բաժին հասած հակառակորդի տեսակն ու վարքագիծը լավ գիտեն։ Մասնակցել ենք նաև մինչև 94 թվականի եղած մարտական գործողություններին։ Այսօր էլ նորից բաժին է հասել, որ պետք է պաշտպանենք մեր սահմանները, մեր հողը, մեր ջուրը, մեր հայրենիքը։ Ես կցանկանամ, որ բոլորը անհատապես իրանց ներուժը դնեն այս գործում, հանուն մեր հայրենի հողի։ Մեր հայրենիքի։ Բոլորս ոգևորված ենք ու շատ ենք շտապում լինել մարտի դաշտում։ Մենք էլ ենք ուզում մեր զինվորների կողքին լինենք ու պատրաստենք և գնալու ենք հայրենի հողը պաշտպանելու։ Վահրամը կամավորական ջոկատներից մեկի հրամանատարն է, հաղթանակյուղի վարչական ղեկավարը։ 90-ականների Արցախյան պատերազմում հորն է կորցրել, տարիներ առաջ էլ մարտական խնդիր կատարելիս դիրքերում եղբայրն է զոհվել, ու այսօր ավելի քան համոզված է, այնինչ գծված է արյամբ, ջնջել հնարավոր չէ։ Զոհված ընկերների ու հարազատների կիսատ թողած գործը շարունակելու, սահմաններն անառիկ պահելու իրենց հերթն է։ Իրանք չունենք ոչ մի թիս հող տալու թշնամուն, մենք թշնամուն պատրաստ ենք ջաղջախելու և այսօր ապացույցները, փաստ ապացույցները կան, որ ջաղջախումա թշնամին։ Հովհանես Պարաշյան, Արչակ Խաչատուրյան, Զինուշ։